Հովհանես Մկրտչի կարոշտության մասին խոսելուց անմիջապես հետո ավետարանը 3 համատես ավետարանիչների միջոցով մեզ ներկայացնում է Տեր Հիսուս Քրիստոսի մկրտությունը։ Տեր Հիսուս Քրիստոս Գալիլեայի Նազարեթ քաղաքից եկավ Հորդանան, որպեսզի ինքն էլ մկրտվեր Հովհանես Մկրտչի մկրտությամբ, այն մկրտությամբ, որ քարոզում էր Հովհանես Մկրտիչը։ Ղուկաս ավետարանիչն է միայն, որ հետաքրքիր տեղեկություն է տալիս իր 2-3 համարների մեջ, երրորդ գլխում պահպանված մկրտության մասին, եւ ասում է, որ ժողովրդի մկրտությունից հետո, երբ որ ամբողջ ժողովուրդը եկավ ու մկրտվեց, նոր Տեր Հիսուս Քրիստոս մոտեցավ, որպեսզի ինքն էլ մկրտվի։ Իսկ մենք գիտենք, որ նախորդ հատվածներից գիտենք, որ Հորդանան էին եկել Երուսաղեմի եւ Հրեաստանի բոլոր վայրերից, ուրեմն բազմաթիվ հրեաներ, բոլորն էլ եկել էին մկրտվելու։ Եվ այս մկրտությունը իրենց համար շատ կարևոր մի բան էր։ Հետաքրքիր է, Հովհանես Մկրտիչը քարոզում էր ապաշխարության մկրտություն եւ այն արարողությունը, որ ինքը կատարում էր, սա ըստ էության հրեաների համար լրիվ անծանոթ մի ծիսակարգ արարողություն չէր, բայց միևնույն ժամանակ իրենց համար զարմանալի պիտի լիներ, թե Հովհանես Մկրտիչն ինչու է իրենց այս տեսակ մկրտությամբ մկրտում։ Իրենք ինքը տակարանում Ղևտացիների գրքի մեջ 10-ից 15-րդ գլուխներում մանրամասն կերպով բազմաթիվ օրենքներ ունեն, թե ինչպիսի լվացումներ կան, ծիսական լվացումներ, որոնք որ արտաքին ձևն էին, արտաքին տեսքն էին ներքին իրադարձությունների, չէ՞ որ այդ լվացումներով իրենք խորհրդանշում էին իրենց արարողությունները, լվացումների խորհրդանշում էին իրենց հոգևոր մաքրությունը, հոգու մաքրումը։ Ուրեմն իրենց համար շատ ծանոթ, շատ հայտնի բան էր լվացումները, բայց այն մկրտությունը, այն լվացումը ընկղմումի միջոցով, ընկղման միջոցով ջրի մեջ, որ Հովհանես Մկրտիչն էր քարոզում, հրեաներին պիտի որ զարմացներ, որովհետև այս մկրտությամբ մովսիսական կրոնի մեջ էին ընդունում, մովսիսականություն թույլ էին տալիս, որ ընդուներ որևէ հեթանոս։ Եթե հեթանոս մեկը, բազմաստված մեկը կամ այլակրոն մեկը ուզում էր դառնալ մովսիսական կրոնի, ուրեմն երկար նախապատրաստական շրջանից հետո ծիսական հատուկ արարողությունների վերջում մկրտության այս արարողությունն էր ալվում։ Այլ խոսքով ասած, երբ Հովհանես Մկրտիչը քարոզում էր հրեաներին ապաշխարության մկրտություն եւ մկրտում էր այդպես, Հովհանես Մկրտիչը կարծես թե մի տեսակ բոլոր հրեաներին ասելիս լիներ, որ դուք ինքներդ մովսիսական կրոնին դառնալու կարիք ունեք դեռևս։ Ուրեմն նախ դուք վերստին ապաշխարելու, մաքրվելու, մտքի փոփոխություն ապրելու եւ ճշմարիտ կերպով ձեր դավանանքին դառնալու կարիքն ունեք, որից հետո նոր կկարողանաք ընդունել այն մկրտությունը, որ բերում է ինձանից ավելի մեծ մեկը, ինձանից ավելի հզոր մեկը, որը որ ի տարբերություն ինձ, որ ջրով եմ մկրտում, ձեզ կմկրտի հրով եւ Սուրբ Հոգով։ Ուրեմն այս էր այն մկրտությունը, որ Հովհանես Մկրտիչն էր անում, եւ Տեր Հիսուս Քրիստոս ինքը գալիս է ժողովրդի մկրտությունից հետո, ինչպես Ղուկաս ավետարանիչն էլ ներկայացնում է, մոտենում է եւ եկել է, որ մկրտվի, ուզում է, որ մկրտի իրեն Հովհանես Մկրտիչը։ Միայն Մատթեոս ավետարանիչն է, որ Հովհանես Մկրտչի եւ Տեր Հիսուս Քրիստոսի զրույցն է ներկայացնում մեզ, ասելով, թե Հովհանես Մկրտիչը դարձավ եւ Տեր Հիսուս Քրիստոսին ասաց, որ ինձ հարկ է, որ քեզանից մկրտվեմ, դու ինձ մոտ ես եկել։ Եվ ի պատասխան Հովհանես Մկրտչի այս խոսքի, Տեր Հիսուս Քրիստոս ասում է, թե թույլ տուր ինձ, որովհետև այսպես հարկ է, որ մենք կատարենք Աստուծո ամեն արդարություն։ Այստեղից էլ եկեղեցու հայրերի այն հիմնական ուսմունքը, այն հիմնական գաղափարը, մեկնությունը Տեր Հիսուս Քրիստոսի մկրտության հետ կապված, որ մինչև այսօր էլ գերիշխում է, որ փորձում է նաև պատասխանել այն հարցին, թե ինչու Տեր Հիսուս Քրիստոս մկրտվեց։ Այս համարի վրա հենվելով եկեղեցու հայրերն ասում են. Հիսուս մկրտվեց, որովհետև ուզում էր պահել բոլոր կանոնները, բոլոր պատվիրանները, օրենքները, որ Աստուծո կողմից հաստատված էին։ Եվ ապա Հովհանես Մկրտչից մկրտվելով, երբ որ ջրից դուրս էր գալիս, երեք ավետարանիչներն էլ ասում են, որ երկինքը պատրված կամ բացված տեսավ Տեր Հիսուս Քրիստոս, որտեղից երևում էր Աստուծո հոգին,
Սուրբ Հոգին, որ աղավնակերպ իջնում էր իր վրա։ Ուկաս ավետարան ինչը շատ հետաքրքիր է, ինքը աղոտքի ավետարան լինելով, ինչպես որ շատ անգամ հենց անվանվում է, հետևյալ շեշտադրումն է անում, շատ նուրբ կերպով շեշտադրում է անում, ասելով, որ մկրտությունից հետո, երբ աղոտքի էր կանգնած, ուրեմն Մատթեոս և Մարկոսը չեն ասում, որ Հիսուս աղոտքի էր կանգնած և այդ աղոտքի պահին է, որ Սուրբ Հոգու էջքը աղավնակերպ տեղի ունեցավ, բայց Ղուկասը շեշտում է, և Ղուկասը ինքն է, որ իր ավետարանի տարբեր հատվածներում հատուկ ուշադրություն է դարձնում Տեր Հիսուս Քրիստոսի առանձնական աղոտքին, հատուկ ուշադրություն է դարձնում Գեցսեմանի պարտեզում կատարված աղոտքին։ Ուրեմն աղոտքի ավետարան լինելով, Ղուկասը այստեղ է, մանրամասնում է և ասում է, մկրտությունից հետո, երբ աղոտքի էր կանգնած, տեսավ երկինքը պատրված և Սուրբ Հոգին մարմնավոր կերպով, իրական կերպով, աղավնուտեսք առած, իջնում էր իր վրա։ Սուրբ Հոգու աղավնակերպ էջքից անմիջապես հետո հնչում է մի ձայն երկնքից, որ Հայրաստուծո ձայնն էր, և որի հիմքի վրա էլ, ուրեմն Տեր Հիսուս Քրիստոսի մկրտության, Սուրբ Հոգու էջքի և Հայրաստուծո ձայնի առկայության պարագային էլ, ուրեմն եկեղեցու քրիստոնեական վարդապետության ամենակարևոր հիմնակարերից մեկը դրվեց, կարելի ասել, Սուրբ Երրորդության մասին ուսմունքի ամենակարևոր փաստարկներից, ապացույցներից մեկն է այս դրվագը, որովհետև մենք տեսնում ենք Տեր Հիսուս Քրիստոսին, որ մկրտվում է, որդի Աստված, մենք տեսնում ենք Սուրբ Հոգի Աստված, որ իջնում է երկնքից, և տեսնում ենք Հայր Աստուծո ձայնը, կամ լսում ենք Հայր Աստուծո ձայնը, որ երկնքից Սուրբ Հոգու էջքից անմիջապես հետո բարբառում է, ձայնում է և ասում, ըստ Մարկոս և Ղուկաս ավետարանիչների, ասում է, դու ես իմ սիրելի որդին, որ ունես իմ ամբողջ բարեհաճությունը։ Եվ հետաքրքրական է, որ միայն Մատթեոսն է, որ ոչ թե ուղղակի խոսք է, ուղի խոսք է դնում Հայր Աստուծո ձայնի մեջ, այլ ասում է, թե ձայնը ասում էր, դա է իմ սիրելի որդին, որն ունի իմ ամբողջ բարեհաճությունը։ Եվ ըստ էության զուտ հոգեբանական նրբերանգները, ուղղվածությունը հաշվի առնելով, շատ հասկանալի է, թե ինչու է Մատթեոս ասում դա է, որովհետև եթե Մարկոսն ու Ղուկասը այս խնդիրը չունեն, ապա Մատթեոս ավետարանիչը շեշտված կերպով խնդիր ունի իրեն լսող, իր ավետարանը կարդացող, ունկնդրող հրյա լսարանին ցույց տալու, ապացուցելու, որ Հիսուս Քրիստոս ինքն է Աստուծո որդին, ինքն է Մեսիան, օծյալ Տերը, որին հինգտակարանի մարգարեները արդեն ներկայացրել էին հրյաներին, որ ինքը պիտի լինի։ Որևէ մեկը, որ մկրտվում է, մեզ համար ամենից կարևոր հիմնահարցերից մեկը հետևյալն է. ընդունում ես արդյոք Սուրբ Երրորդության իբրև ճշմարիտ Աստված, ընդունում ես Սուրբ Երրորդությունը, թե ոչ։ Եկեղեցու հայրերը անընդհատ շեշտը դնելով Տեր Հիսուս Քրիստոսի մկրտության պարզապես օրենքը կատարելու կողմի վրա, որ Հիսուս մկրտվեց որպեսզի կատարած լիներ օրենքը, և ցույց տար իր մեծ խոնարհությունը, և ավելորդ պարծենկոտություն հանդես չբերեր, մեծամտություն չունենար, թե ես կարիք չունեմ մկրտվելու, ուրեմն այս ամենի կողքին շեշտում են նաև մեկ այլ հանգամանք, որ Հիսուս մկրտվելով ցույց տվեց այդ ամբողջ ժողովրդին, ովքեր որ հավաքված էին հորդանանի ափերին, ինքը ցույց տվեց, որ իրենցից մեկն է, որ իրեն, Տեր Հիսուս Քրիստոս, ինքը իրեն չի առանձնացնում, չի օտարում այդ ժողովրդից։ Ինչու Հիսուս մարդացավ։ Չէր կարող արդյոք Աստված ներել մարդկությանը, չէր կարող Աստված արդյոք պարզապես փրկություն շնորել ամբողջ մարդկությանը, առանց իր որդու զոհաբերության։ Անշուշտ որ պատասխանը շատ միամտորեն, եթե հնչեցնելու լինեն, կարող ենք ասել, այո, կարող էր, բայց խնդիրն այն է, որ եթե մեղավորը մարդկությունն էր,
Եթե մեղք գործողը մարդկությունն էր եւ իր մեղքերի պատճառով է որ հասել էր օրհասական մի վիճակի, ապա նույն մարդկությունն էլ պիտի պատասխան տար։ Կարևոր ենք համարում հատկապես շեշտ դնել մի հանգամանքի վրա, որ այսօրվա շատ հարանվանությունների հետևորդներին իբրև արդարացում է ներկայացնում մանկամակրտության մերժումը։ Այն, որ Տեր Իսուս Քրիստոս չափահաս տարիքում 30-ամյա հասակում մկրտվեց, շատ շատերի համար դարձել է փորձակար, եւ շատերը ասում են, թե ուրեմն մենք էլ պիտի չափահաս տարիքում մկրտվենք։ Եվ շեշտ դնում են նաեւ վաղ եկեղեցուց տեղեկություններ չունենալու վրա, որ չկա ավանդության մեջ հստակ տեղեկություն կամ պատվիրան, որ պետք է մանուկներին մկրտել։ Շատերը խոսում են մանկամկրտության դեմ եւ գործում են նույնիսկ, արգելելով իրենց հարազատների, իրենց զավակների մկրտությունը։ Այս հարցերին, եթե պատասխանելու լինեմ եւ շատ կարճ փորձեմ խոսել, ապա հետեւյալը կասեմ. Այն, որ Տեր Իսուս Քրիստոս մկրտվեց 30-ամյա հասակում, դա մեզ որևէ կերպով չի տալիս իրավունք խոսել մանկամկրտության դեմ, որովհետեւ նույն Տեր Իսուս Քրիստոս մանուկ հասակում 8-րդ օրը հենց թլպատվել էր։ Եվ հետո, ինչպես որ առաքելական թղթերում էլ տեսնում ենք, հստակ խոսվում է թլպատության, մկրտության փոխարինվելու մասին, սրտի թլպատության փոխարինվելու մասին։ Թլպատությունը 8-րդ օրն էր կատարվում, այսօր էլ եկեղեցին մկրտությունը 8-րդ օրում է կատարվում։ Ամբողջ գործ առաքելոցը լեցուն է տարբեր ընտանիքների մկրտության պատմությամբ։ Մեկը դրանցից Պողոս առաքյալի կողմից Լիդիայի ընտանիքին մկրտելն էր։ Լիդիայի եւ իր ընտանիքի անդամների մկրտությունը։ Պողոս առաքյալից բացի Պետրոս առաքյալը կար, որ Կորնելիոս եւ տարբեր անձանց ընտանիքների, ամբողջ ընտանիքների մկրտեց։ Եվ ինչ է, ուրեմն մենք պիտի անպայման կերպով հավատանք, որ այս ամբողջ ընտանիքների մեջ ոչ մի մանուկ չկար, ոչ մի երեխա չկար։ Անհնար է սա, ուրեմն երեխաները էլ կային եւ իրենք էլ մկրտվեցին։ Բայց արդեն 2-րդ դարի հայրերից Դիոնիսիոս Արիոպագացին հստակ կերպով խոսում է մանկամկրտության մասին եւ ասում է անիծյալ լինեն, նզովյալ լինեն նրանք, ովքեր որ արգելում են մանկամկրտությունը։ Եվ հետո այս ամենը արդեն եկեղեցական օրենքների, կանոնների միջոցով էլ հաստատվեցին։ Կարթագենի ժողովը հստակ կանոն ունի, օրենք ունի մանկամկրտությունը հաստատող եւ մանկամկրտության դեմ խոսողներին, ուրեմն պատժող։ Մյուս կողմը, թե ինչպես կարող է մանուկը մկրտվել, եթե դեռևս հավատք չունի եւ այլ, ես շատ պարտ կերպով հարցնում եմ, ով կա մեր մեջ, որ կարող է վեր կենալ եւ օրերից մի օր ասել, ես կատարյալ հավատք ունեմ և կարողանում եմ Աստծուն ճշմարիտ կերպով կատարելապես ընկալել, ընդունել, հավատալ ու պատրաստ եմ մկրտության, ով կա, որ այսպիսի արտահայտություն կարող է անել։ Ոչ ոք։ Ով կա մեր մեջ, որ կարող է ասել, թե մանուկը, որ շատ անգամ շատ բան չի հասկանում, այն գիտելիքները, այն գիտակցությունը չունի, որ մենք մեծահասակներս ունենք, ուրեմն ով կարող է ասել, որ ինքը մեզանից պակաս չափով է հավատում։ Մանուկները կարող են հրեշտակներին էլ տեսնել։ Մենք մեր երեխաներին խնամում ենք, մեծացնում ենք, չէ՞, ինչպես Շնորհք Պատրիարքն էլ է ասում, Շնորհք Արքեպիսկոպոս Գալուստյանն է ասում։ Մենք մեր երեխաներին խնամում ենք, իրենց ֆիզիկական առողջության համար հոգ ենք տանում։ Երբևէ չենք հարցնում, երբ որ հիվանդ է երեխան, ինչ կուզես խմել, ինչ դեղ կուզես։ Մենք գիտենք, թե ինչ դեղ է անհրաժեշտ։ Եթե մեզ համար հոգևոր կյանքը, հոգու կյանքը ավելի կարևոր չէ մարմնավոր կյանքից, բնական է, որ մենք մանկամկրտության մասին չենք մտածելու։ Բայց եթե հոգին, հոգևոր կյանքը, հոգևոր իրականությունը ավելի կարևոր է, ինչպես որ պիտի լինի, հետևաբար մենք փախուստ չունենք։ Եվ այդ դեպքում կնքահոր ու ծնողների հավատքը իբրև գրավական ներկայացնել նաև։ Հայ առաքելական եկեղեցին հավատարիմ է մնացել նախնի ավանդությանը, վաղ քրիստոնեության, վաղ եկեղեցու ավանդությանը և
Տեր Հիսուս Քրիստոսի մկրտությունը նշում է անմիջապես Սուրբ Ծնունդի հետ միասին, որտեղ ավանդությունն ասում է, որ Հիսուս իր ծննդյան օրն է, որ մկրտվել է, ուրեմն այսպիսի ավանդություն ունենք, և հունվարի 6-ին Սուրբ Ծննդյան օրը տեղի ունենալիք ջրօրհնեքի արարողության ժամանակ է, որ մենք տոնում ենք, տոնախմբում ենք Տեր Հիսուս Քրիստոսի մկրտությունը։ Այդ արտեմոնն էր առաջին դարում, որ մկրտությունը բաժանեց Սուրբ Ծնունդից, և հետո Պողոս Սամոսացին, և հետո Քաղկեդոնի ժողովը, և հետո տարբեր ժողովներ, որ տեղայնացրեցին և հաստատեցին իրենց իսկ կամքով առանձնացումը Սուրբ Ծննդյան և Տեր Հիսուս Քրիստոսի մկրտության տոնախմբությունների, և դարձավ դեկտեմբեր 25-ը Սուրբ Ծնունդը, իսկ հունվար 6-ը իրենց համար մկրտության օր։ Հայ եկեղեցին պահպանել է հնավանդ սովորությունը, ավանդությունը Հակոբոսից դեռևս եկող, ուրեմն ավանդությունը, որ նույն օրն ենք նշում՝ Սուրբ Ծնունդը և Աստվածահայտնությունը։ Հետաքրքիր է, մենք չենք ասում մկրտության տոն, ասում ենք Սուրբ Ծնունդ և Աստվածահայտնություն, շատ պարզ պատճառով, որովհետև մկրտության պահին, Հորդանան գետի ջրերի մեջ մկրտվելու ժամանակ, հայտնվեց իր Աստվածությունը։